Սաղմոս 2. Այս գլուխը դեռին ժամանակներում արդեն համարվում էր մեսիական թագավորության մարգարեություն։ Միշնայում, Թալմուդում, հրեական սուրբ գրքերում միանշանակ այս սաղմոսը վերաբերվում է մեսիային։ Մենք, ինչպես քրիստոնյաներ, ինչպես պիտի հասկանանք եւ մեկնենք սաղմոս 2-ը։ Ինչու համար են խռովություն անում հեթանոսները եւ ազգերը ու նայն մտածում։ Երկրի թագավորները վեր են կենում եւ իշխանները իրար հետ խորհուրդ են անում տիրոջ դեմ եւ նրա օծյալի դեմ։ Այստեղ ասում են խռովություն են անում հեթանոսները, այսինքն ոչ հրեական ազգեր շփոթության մեջ են եւ ազգեր կան, որոնք ունայն ծրագրեր ունեն, որը հնարավոր չէ որ կատարվի։ Աննպատակ ծրագրեր են դրանք։ Թագավորներ եւ իշխաններ նստած խորհուրդ են անում Աստծո եւ նրա օծյալի դեմ։ Նմանատիպ պատմություն մենք հիշում ենք Բաբելոնի աշտարակաշինությունը, որը շատ նման է Սաղմոս 2-ին։ Պետրոսը մեկնաբանում է մանրակրկի ձևով, թե ինչին է վերաբերվում այս երկու համարները։ Գործկառակելով 4:25. Որ քո Դավիթ ծառայի բերանով խոսեցիր եւ ասեցիր. ինչու համար ազգերը խռովեցին եւ ժողովուրդները ունայն բաներ մտածեցին։ Երկրի թագավորները վեր կացան եւ իշխանները մեկտեղ հավաքվեցին տիրոջ դեմ եւ նրա օծյալի դեմ, որովհետեւ արդարև հավաքվեցին քո Սուրբ Որդի Հիսուսի վրա, որին օծեցիր։ Հերովդեսը, Պոնտացի Պիլատոսը, հեթանոսների հետ եւ Իսրայելի ժողովուրդների հետ, որ անեն ինչ որ քո ձեռքերը եւ քո կամքն առաջուց սահմանեց լինելու։ Այսինքն առաջուց արդեն կար մարգարեությունը, որ Հերովդես թագավորը, Պոնտացի Պիլատոս իշխանը, հեթանոսները եւ հրեա ազգերը կամ ժողովուրդը, ինչպես այստեղ ասում է, պիտի խորհուրդ անեն, որպեսզի դուրս գան Հիսուս Քրիստոսի եւ Հայր Աստծո դեմ։ Երրորդ համար կոտրենք դրանց կապանքները եւ դեն գցենք նրանց չվանները մեզանից։ Կոտրենք նրանց, ում է վերաբերվում նրանցը։ Երկրորդ համարում խոսքը գնում է Հայր Աստծո եւ Որդու մասին։ Կապանքներ կամ չվաններ, ընդհանրապես Աստուծաշնչում է չվան հասկացողությունը, օրենքն է, սերն է, մեղքն է, կրքերն են, ինչ որ բաներ են, որոնք ես կապանքների մեջ են պահում։ Այստեղ ասում է Աստծո եւ նրա օծյալի չվաններն ու կապանքները մեզ պատել են։ Ինչ են ուզում այստեղ ասել։ Որ մենք չենք ուզում Աստծո օրենքի մեջ լինել։ Այդ նույն խնդիրը առաջացավ դեռ սկզբում, երբ Արուսյակը եւ հրեշտակները, այժմյան չար հրեշտակները, նրանք չէին ուզում Աստծո օրենքով գնային։ Նրանք համարում են Աստծո սիրո օրենքը որպես չվաններ եւ կապանքներ։ Ղուկաս 19:14-ում Հիսուս Քրիստոսը առաք է պատմում հրեաների մասին եւ ասում. «Բայց նրա քաղաքացիները ատում էին նրան, եւ նրա ետևիցը պատգամավորներ ուղարկեցին եւ ասեցին. «Չենք ուզում, որ դա թագավոր է մեզ վրա»։ Մենք այստեղ տեսնում ենք, որ ժողովուրդը չէր ուզում, որ Աստված եւ նրա օրենքը ղեկավարեր իրենց։ Միչեւ հիմա այդ խնդիրն է։ Մարդիկ չեն ուզում Աստծուն եւ չեն հպատակվում նրա օրենքին։ Չորրորդ համար, երկնքում բնակվողը ծիծաղում է, Տերը ծաղրում է նրանց։ Եթե հիշում ենք աշտարակաշինության ժամանակ Աստված ասում է, որ նրանց այդ կառույցը ունայն ծրագիրը եւ նրանք չեն դադարի դրանից։ Եկեք իշնենք եւ խառնենք նրանց լեզուները, որ կապանվի նրանց ծրագիրը։ Բայց ինչի համար է Աստված ծիծաղում եւ ծաղրում։ Կարծես բացական արտահայտություն։ 37:13-ում Սաղմոս ասում է. Տերը ծիծաղում է նրանց վրա, որովհետեւ տեսնում է, որ նրա օրերը եկել է։ Այստեղ Աստված ինչի համար է ծիծաղում մարդկանց վրա։ Իհարկե, ոչ այն իմաստով ծաղրական, այլ պարզապես Աստծո կարծես ծիծաղը գալիս է, երբ տեսնում է, որ մարդը, ժամանակավոր մարդը,
Հավիտենական Աստծո նկատմամբ ուզում է թշնամի դառնալ, ուզում է ծրագիր ունենալ, թե ինչպես Աստծուն գահանկեց անի։ Հիշում եք Բաբելոնի աշտարակաշինությունը, ուզում են բարձրանալ Աստծո մոտ, ուզում են Աստվածային անուն ձեռք բերեին և տեսնեին Աստծուն, թե ինչու են նրանց դեմ։ 5-րդ համար։ Այն ժամանակ նա կխոսի նրանց հետ իր բարկությունով, իր սրտմտությունով կշփոթեցնի նրանց։ Ես ուծեցի իմ թագավորին իմ Սուրբ Սիոն սարի վրա, կպատմեմ հրամանը, Տերը ասեց ինձ. Դու իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ, խնդրիր ինձանից և ես հեթանոսները քեզ ժառանգություն կտամ, և երկրի ծայրերը քեզ ստացվածք։ Այստեղ ասում է նրա մասին, որ չնայած ոտն ձգություն արեցին և սպանեցին Իսուս Քրիստոս Մեսիային, համենայն դեպս այստեղ ասում է նա պիտի ծնվի, և ծնվելուց հետո նրա մասին ասում է, որ նա հեթանոսների Տերը կդառնա և ամբողջ երկիրը կդառնա նրանը։ Եկեք կարդանք, տեսնենք այս համարներին, ես այսօր ծնեցի քեզ, ինչ է նշանակում, որտեղ քրիստոնեական աշխարհում այս արտահայտությունը աղավաղված է։ Եբրայեցի 1:1-ից շատ մասերով և շատ կերպերով Աստված առաջուց խոսելով մեր հայրերի հետ մարգարեների ձեռով, այս վերջի օրերում խոսեց մեզ հետ որդով, որին ամեն բանի ժառանգ դրավ, որով աշխարհն էլ արավ, որ նրա փառքի լույսը լինելով և նրա էության նկարագիրը, որ իր զորության խոսքով ամեն բան կրում է, մեր մեղքերի սրբությունն իր անովանելուց հետո նստեց Աստծո մեծության աջ կողմը բարձունքներում։ Այսինքն մի ժամանակ մարգարեններն էին մարգարյանում, հետո եկավ Հիսուս Քրիստոսը, որին սպանեցին, հետո նա բարձրացավ Աստծո աջ կողմը նստեց որպես բարեխոս, և հրեշտակներից այնքան ավելի եղավ, որքան նրանցից ավելի գերազանց անուն ժառանգեց։ Այստեղ մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսի հարությունից հետո դեպքերը, որովհետև հրեշտակներից որին ասաց իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ, և դարձյալ ես նրան հայր կլինեմ և նա ինձ որդի կլինի, և երբ որ Անդրանիկին մյուս անգամ աշխարհ կմտցնե, ասում է, և երկրպագեն նրան Աստծո բոլոր հրեշտակները, բայց հրեշտակների համար ասում է նա, որ իր հրեշտակները հոգիներ արավ և իր պաշտոնյաները կրակի բոց, բայց որդուն ասում է քո աթոռնով Աստված մինչև հավիտյանս հավիտելից է, քո թագավորության գավազանը ուղիղ գավազան է, սիրեցիր արդարությունը և ատեցիր անօրինությունը, սրա համար օծեց քեզ ով Աստված, քո Աստվածը ուրախության յուղով ավելի քան թե քո ընկերներին։ Այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ Հիսուս Քրիստոսը որպես մարդու որդի ծնվեց Մարիամից, իսկ որպես Աստծո որդի աստվածային էակ նա, եթե տեսնում ենք այստեղ, սիրեց արդարությունը, ատեց անօրինությունը, սրա համար նրա մոտ այդ օծությունը եղավ Աստվածային։ Եբրայեցի 5:5-ում, որտեղ խոսում է Հիսուս Քրիստոսի մահից հետո քահանայապետությանը, քահանապետ լինելուն, այսպես է ասում. այսպես էլ Քրիստոսը ոչ թե ինքն իրանձը փառավորեց, որ քահանապետ լինի, այլ նա, որ ասեց նրան, թե իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ։ Մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսի մահից հետո նա դառնում է քահանապետ, և այս խոսքերը կատարվում են. ես այսօր ծնեցի քեզ։ Նրա զոհից հետո էր ամեն ինչը։ Հռոմեացի 1:4-ում Աստծո որդի սահմանվեց զորությունով, սրբության հոգու կողմանը մեռելների ցարություն առնելուց մեր Տեր Հիսուս Քրիստոսի համար։ Այստեղ ասում է, որ Հիսուս Քրիստոսը համարվեց Աստծո որդի, սահմանվեց, անվանվեց միայն մեռելներից հարություն առնելուց հետո, և որ այն փառքը, որ աշխարհի սկզբից ուներ, նա էլի վերցրեց։ Եկ տեսնենք, թե ինչպես է, շատ կոնկրետ, Գործկառակելոս 13:32-ում բացատրվում, ինչ է նշանակում, ես այսօր ծնեցի քեզ, որ Աստված այն կատարեց մեզանում, որ նրանց որդիք ենք, Հիսուսին հարուցանելով, այսինքն հարություն տալով, ինչպես երկրորդ Սաղմոսում ասում էր, դու իմ որդին ես,
ես այսօր ծնեցի քեզ, եւ թե մեռելների ցարություն տվալ նրան, եւ այլն, եւ այլն։ Այստեղ ամենտեղ Աստվածաշունչը ասում է, որ ես այսօր ծնեցի քեզ արտահայտությունը վերաբերվում է բացառապես Հիսուս Քրիստոսի հարությանը։ Աստծո որդի սահմանվեցավ, կոչվեց Աստծո որդի Հիսուս Քրիստոսը միայն այն ժամանակ, երբ որ իր աստվածային զորությանը տեր կանգնեց։ Երկաթե գազվազանով կջարդես նրանց եւ բրուտի ամանի պես կփշրես նրանց, եւ հիմա ով թագավորներ խոհեմացեք, խելքներդ գլուխներդ հավաքեք, ով թագավորներ խրատվեցեք, ով երկրի դատավորներ, վախով ծառայեցեք Տիրոջը եւ դողով ցնծացեք։ Այս խոսքերը, եթե հիշում եք, երեք հրեշտակած լուրի մեջ ասում է, վախեցեք Աստվածանից եւ փառք տվեք նրան, որտեղ նրա դատաստանի ժամն է եկել։ 12 համարը, որդուն համբյուրեցեք, որ չբարկանա, եւ դու, որ դուք չկորչեք ճանապարհումը, որովհետեւ նրա բարկությունը շուտով կվառվի, Երանի այն ամենին, որ նրանն են հուսացած։ Այստեղ ասում է, որդին արքայազնը Հիսուս Քրիստոսը դարել է տիեզերական թագավոր, ամեն նրան մտնողը պիտի գլուխը իջեցնի եւ գնա եւ համբյուրի որդուն, որպիսի որդին չբարկանա։ Այժմյան քրիստոնեության մեջ Հիսուս Քրիստոսը շատ համես, վախկոտ, հես հլու մի անձնավորություն է։ Իրականում այստեղ գրված է, որդին կբարկանա։ Ինչ է ասում ուրիշտեղ դրա մասի։ Երեմիա 17:5, այսպես է ասում Տերը։ Շարունակության մեջ ասում է, Երանի այն ամենին, որ նրան են հուսացած, անիծյալի այն մարդը, որ մարդի ապավինում, եւ մարմինը իրեն համար բազուկ սարքում, շինում, եւ իր սրտովը խոտորում Տերից։ Այսինքն նա մտածում է, որ ինչ որ մարմնի վրա, իր կամ ուրիշի մարմնի վրա կարելի է հուսալ, եւ իր մտքում նա արդեն խոտորում է Աստծուց։ Նա մոշենու պես պիտի լինի անապատում, մոշի է թփի պես, եւ պիտի բարիք եկած ժամանակը չտեսնի, եւ պիտի բնակվի անապատի այրված տեղերում, աղի եւ անբնակ երկրում։ Օրդնյա լինի այն մարդը, որ Տիրոջն է ապավինում, եւ Տերն է նրա հույսը, նա նման կլինի մի ծառի, որ տնկված է ջրերի մոտ, նա իր արմատները կձգի դեպի գետի մոտովը եւ չի տեսնի տակությունը եղած ժամանակը, այլ նրա տերևները կանաչ կլինեն եւ երաշ տարին նա չի վախենա եւ չի դադարի պտուղ տալուց։ Այստեղ խոսում է առակ է բերվում, մի դեպքում մի թուփ, որը չորացել է եւ չի կարող պտուղ բերել, իսկ մյուսը ինչքան տակություն է լինի, ինչ երաշտ է լինի, նա միշտ պտղաբեր է, այն մարդը, ով հույս ունի Աստծո վրա։ Սամոս 34:22-ում ասում է, Տերը փրկում է իր ծառաների անձը եւ բոլոր նրան հուսացողները չեն դատապարտվի։ Այստեղ մենք տեսնում ենք մի կարևոր բան այս Սամոսում։ Առաջինը, մենք տեսնում ենք, որ իսկապես Հիսուս Քրիստոսի կյանքում եղան դեպքեր, երբ նրա դեմ դուրս եկավ ժողովուրդը, դա հեթանոս թե ոչ հեթանոս, բոլորը դուրս եկան նրա դեմ, որպիսի սպանեն նրան, եւ հաջողվեց։ Դրանից հետո ներկայացվում է Հիսուս Քրիստոսը, որ նա հարություն առավ եւ կոչվեց Աստծո որդի։ Աստծո որդի նա կոչվեց այն ժամանակ, երբ հարություն առավ։ Քրիստոնեության մեջ, քրիստոնեական հանգանակի մեջ այդ համաժողով որ եղավ, այնտեղ ասում է, որ այս խոսքերը ընդհանրապես վերաբերվում են Հիսուս Քրիստոսին, որ նա ինչ որ մի ժամանակ հավիտենության մեջ ծնվել է եւ հայրը նրան բերել է եւ ցույց տվել հրեշտակներին։ Իրականում այդպիսի գաղափար այստեղ չկա։ Հիսուս Քրիստոսը Աստված եւ Աստծո որդի է կոչվում այն պահից, երբ նա հարություն առավ։ Մինչև այդ նա կոչվում էր մարդի որդի, այդ դեպքից հետո կոչվեց Աստծո որդի։ Եվ այստեղ ասում են, որ հիմա նա է թագավոր, հիմա սպասվում է այն պահը, երբ նա ամբողջությամբ կթագավոր է տիեզերքին, եւ ամեն մարդ պիտի խոհեմանա, խելքը գլուխը հավաքի եւ գա եւ համբյուրի թագավորի ձեռքը,
Հիսուս Քրիստոսի ձեռքը, թե չէ նա կբարկանա։ Եթե հիշում եք, ինչպես է ասում հայտնություն գիրքը, որ Քրիստոսի գալուստի ժամանակ մարդիկ կուզենան ժայռեր իրենց վրա անգնեն, որովհետև կասեն, մեզ ծածկեցեք գառի բարկությունից։ Հիսուս Քրիստոսը ահեղ, ահավոր թագավոր է, նա շուտով գալիս է, և ով որ նրան հուսա չի դատապարտվի։ Թող Աստված մեզ օրհնի, որպեսզի մենք ճիշտ հասկանալով այս սաղմոսը, լինենք այն մարդկանց ցուցակում, ովքեր կարիք չունեն խոնարհվելու Աստծո առաջ, որ նրանք սիրում և պաշտում են նրան, ոչ թե ձևական, ոչ թե դերասանության մտնեն թագավորի առաջ, որտեվ դա չի ընդունվի, այլ իսկապես նրան Տեր թագավորի և Մեսիա ընդունելով մտնենք նրա հետ, նրա հանգստի մեջ։